Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 6-ից 7-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 62 դեպք, որոնցից 10-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 16, խարդախության 7, մարմնական վնասվածք հասցնելու 5, յուրացման կամ վատնման 4, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 3, հարկերից խուսափելու խուլիգանության, թմրամիջոցի հայտնաբերման և ապօրինի ծառահատման 2 ական անձի առևանգ պաշտոնյական կեղծիքի կամ անկութության, սպանության սպառնալիքի, սառազենքի հայտնաբերման, փաստաթղթեր կեղծելու, իրացնելու կամ օգտագործելու, թմրամիջոցի մաքսանենգության, պատմամշակութային արժեքները վնասելու, կաշառք տալու, ուզենք, զինամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր հափշտակելու կամ շորտելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 2 հետախուզվող, կամավոր ներկայացել է 5-ը, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 7 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 6, մարմնական վնասվածք հասցնելու, բնակարանային գողության, ապօրինի ծառահատման և այլ հանցագործության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 14 պատահար, ինչի հետևանքով 16 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։